How do you do? Ես իմ, երևի սեբայդու բալես։ Բա դու ե՞րբ ես ամուսնանալու։ Տատ, որ մենք թաղում ենք գնում, ես տենց հարցեր տալիս եմ։ Իմացար, այսօր Վալոդի թաղումն էր։ Բայց լավ մարդ էր։ Իզուր էլ թաղին ա։ Ես այսօր եկել եմ բացահայտելու Խոսրովի արգելոցը։ Տատիկ ջան, ցավ չեք զգում։ Ես 6 հատ վարկ ունեմ բալես, էս ցավը ոչ մի բան ա։ Ծո, հələ կայն է։ Տատիկը բան ունի ասելու։ Ծո, էշ գզող, իշ չկա։ Ինչ կասեք այսօրվա երիտասարդներին, պապիկ։ Էս կյանքը գիրք է, ինչ այսօր գրում ես, վաղվա հիշողությունն է։ Ախ, պապիկ ջան, ցավդ տանեմ։ Տղեն պտի վիզ դնիս։ Էն աղջիկը դուխ տա տղան։ Տղեն պտի վիզ դնի, աղջիկը դուխ տա, որ աղջկա տված պաչիկը դուր գա, ցանկացած շփում եռանկյուն բուրգա։ Էսա թոշակս ստանամ, քարտս լիցքավորեմ, մտնեմ TikTok տժցնեմ։ Ես գոնե ատամներ ունեմ։ Որ խփեմ չի լինի։ Էսով ա գոռում, չեն թողնում մարդ հանգստանա։ Սպասեք, ես էլ գամ։ Ինչ արտաքինով աղջիկներ եք սիրում։ Երկար սև մազերով, սև աչքերով, սպիտակ սառոչկայով ու սև յուբկայով։ Ոստիկանները հայտնի գործարարի առանձնատնից հայտնաբերել են պզիկով պիստալետ։ 5 օրից մեր հարսանիքն ա, կյանքս, էլ ոչինչ չի կարա մեզ խանգարի։ Հո, որ դու ուրիշի հետ պսակված լինեիր, իրան կդավաճանեիր իմ հետ։ Իհարկե չէ, կյանքս։ Ուզում ես ասես ես գեշ եմ, հա։ Հարց, համաձայն եք ամուսնանալ։ Չէ, բայց մաման ասեց. Ամոթ ա։ Գագո, արի մեր ջահել վախտվա ռոմանտիկ երգը երգենք։ Ումնա նանուլիննա, պառնա նանուլի պառնա, ծապ։ Բարև, մի հարց գեղեցկուհի։ Եթե միլիարդ շահես, ում կտաս առաջինը։ Հարկայինին։ Իրենք առանց հարցնելու կգան։ Մենք արդեն ունենք 3000-ից ավել հետևորդ, 3 միլիոնից ավել դիտում, այդ առիթով ձեր համար մի հատ սալտո։ Տատի, քո սիրած տրենդը ո՞րն ա։ Shake to the max։ Բարև ձեզ։ Մենք գտնվում ենք Վեյկավանում, մի վայր, որը քարտեզների վրա գոյություն չունի, բայց իրականում լի է պատմություններով։ Քույրիկ ջան, ի՞նչ եք անում։ Ախպոր բալա, մաշնես եմ լվում, անձրև ար եկել, ցեխոտվել ա։ Ողջույն եղբայր, ինչով եք զբաղված։ Տղես, շորերին կերակրել եմ, հենա մեկ էլ ճտերիս եմ չորացնում։ Մորքուր ջան, ինչով խորոված եք անում։ Է, աղջիկ ջան, զոքանչես լավ մարդ էր։ Հոպար ջան, ինչով եք զբաղված։ Մարալիս եմ սարքում, որ տաքսավա տանեմ, քիրա ջան։ 19 ստուդիան այսօր Շիրակի մարզի Զեյքավան գյուղում էր։ 10,000 հետևորդի հասնենք, կգնանք Գոմիկավանը բացահայտելու։ Ինչ ես ուզում կյանքից։ Թող ոչ ոք չմնա, Wi-Fi-ը աշխատի։ Հայաստանի հավաքականը կարա աշխարհի չեմպիոն դառնա։ Եթե հավատանք, ինչի չէ։ Ողջույն, ձեր կարծիքով ինչ է հաջողությունը։ Երբ դու հաջողության չես հասել, բայց հարևանդ կարծում է, որ հասել ես։ Պապի, անհնար է հայը լուրջ մնա։ Հայը լուրջ է մենակ քնած ժամանակ։ Զեն էլ երազում խոսում է։ Ինչ եք կարծում, ինչի վրա են մարդիկ գումար ծախսում։ Որ ոչ ոք չիմանա, բայց իրենք հաճույք ստանան։ Աղջի Վարդիկ, այսօր մեր ամուսնության 10 տարին ա։ Վայ թաղեմ էդ օրի, որ քեզ ասեցի, հա։ Երեխեք, մի հատ վարդ ուղարկեք, էլի։ Կամ առյուծ, որ ազատվեմ գաղութից։ Նայեք ինչ հնարք եմ սովորել։ Տատին կորցրինք։ Պապին հենց բան ասա, որ նայողը գոհ մնա։ Նայելով մեր աշխարհին կարելի է ասել մի բան, դժոխքում հերթ ա լինելու։ Ես զանգահարեցի ոստիկանություն եւ ասացի, որ այգումս նավթ եմ գտել։ Նրանք գրեթե վերջացրել են փորելը, մնում ա ծառերս տնկել։